Սիրելի հայրենակիցներ, այժմ պատգամավոր Էդմոն Մարուկյանի հետ գտնվում ենք դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկի մերձակայքում, քիչ առաջ դուրս եկանք հիմնարկից, և այստեղ փորձում ենք հանդիպել հաց բերող Արթուր Սարգսյանին, ում կալանավորել են մի քանի օր առաջ, գիտեք, նախորդ շաբաթ. Եվ մեզ համար զարմանալիորեն մեզ կրկին թույլ չտրվեց, հնարավորություն չտրվեց տեսակցել Արթուր Սարգսյանի հետ, ինչպես նաև հնարավորություն չտրվեց տեսնել, թե ինչ պայմաններում են պահում Արթուր Սարգսյանին, պատճառաբանելով, որ քննիչը տեսակցությունները արգելող որոշում է կայացրել։ Մենք տեսանք այդ որոշումը, այնտեղ նկարագրված է, թե Արթուր Սարգսյանը ազատության մեջ լինելով կարող է կապ հաստատել իր ենթադրյալ հանցակիցների հետ և դա բացասական հետևանք կունենա քննության համար։ Տարօրինակն այն է, որ Արթուր Սարգսյանը մեկ ամիս ազատության մեջ է եղել, և ըստ էության նա այդ ընթացքում, եթե այդպիսի գործողություն անելու լիներ, արդեն իսկ արած վերջացրած կլիներ, և հիմա այստեղ խնդիրը բացառապես ուրիշ է, մարդուն բլոկադայի են ենթարկել, և ահա այսպիսի ըստ էության հետապնդումը նրա նկատմամբ շարունակվում է, մեր օրենսդրությամբ տրամաբանությամբ կալանքը պատժողական նրբերանգներ պիտի չունենա, բայց ըստ էության սա պատժի մի ձև է։ Ես ուղղակի պետք է անդրադառնամ առողջությանը, մենք նաև լսեցինք տեղակալի զեկույցը քրեակատարական հիմնարկի, որը ասեց, որ պրոգրեսիվ զարգացող վիճակում է գտնվում նրա ոսկրային հիվանդությունը, և ըստ էության այս պահին բուժում չի ստանում, որովհետև հացադուլի մեջ է, և բուժում կարող էր ստանալ սնվելու պարագայում, բայց երբ որ չի սնվում, չի էլ կարող բուժում ստանալ, դեղերը ընդունել, և մեզ արգելվեց պայմանները տեսնել, և տեսեք, եթե անգամ արգելված է շփումը կալանավորված անձի հետ, այսինքն նա անտեղեկություններ փոխանցելու իմաստով է արգելված, բայց մեզ թույլ չեն տալիս տեսնել, թե նա ինչ սենյակում է պահվում, և ըստ էության սա ապօրինի որոշում է, և նաև պարոն Փաշինյանը նշեց, եթե մարդը մեկ ամիս արդեն ազատության մեջ է եղել և հնարավորություն է ունեցել շփվելու, այդ տիպային որոշումը, որը որ նախկին որոշումն է, ամսացվերը փոխելով և ստորագրելով, կրկին անգամ մարդուն բլոկադայի մեկուսացման և նրա անազատությունը որպես պատիժ կիրառելու օրինակ է սա։ Մենք կապվել ենք գլխավոր դատախազի ընդունարան, սպասում ենք, պետք է հանդիպենք գլխավոր դատախազի հետ և ներկայացնենք այս աբսուրդ իրավիճակը, և թե օրենքի անօրինական սխալ կիրարկումը, և թե քննիչի այդ աբսուրդ որոշումը։ Այստեղ նաև պետք է նշեմ, որ ազգային ժողովի պատգամավորները, ինչպես նաև մարդու իրավունքների պաշտպանը, որը եթե գա կարողանում է հանդիպել, պետք է ունենային այդ հնարավորությունը, սակայն ասվում է, որ արգելված է միայն մարդու իրավունքների պաշտպանին կարող ենք թույլ տալ, և այդ հիմնավորումը և մեկնաբանությունը նույնպես իրավաչափ չեն։ Ըստ էության, և այս պահին տեղեկատվությունը սա է, կարծում եմ գլխավոր դատախազի հետ հանդիպելուց հետո մենք երի տեղեկատվություն կտանք։ Ամեն դեպքում գլխավոր դատախազի հետ հանդիպման հիմնական նպատակը լինելու է միջնորդելը, որ Արթուր Սարգսյանի խափանման միջոցը փոխեն այլ խափանման միջոցով, և կարծում եմ մենք պատրաստ ենք նաև որպես երաշխավոր հանդես գալ, որ Արթուր Սարգսյանը քնչական մարմնի, այսպես ասած, կանչով կներկայանա, և այլն, այսինքն մենք մեր անձնական երաշխավորությունը նաև պատրաստ ենք տալ, որպեսզի Արթուր Սարգսյանը հայտնվի ազատության մեջ, որովհետև նա ըստ էության հիմա շատ լուրջ հիվանդ է, հացադուլ է հայտարարել, և հացադուլի պատճառով ըստ էության նրա բուժումը դարձել է անհնար, և նա ինքն էլ հրաժարվում է իր նկատմամբ տեղի ունեցած հետապնդման պատճառով հետազոտություններ ընդունել, այնպես հետազոտություններ անցնել, սնունդ ընդունել, դեղերն էլ արդեն ասվեց չի կարելի սնունդ չընդունած վիճակում, այնպես որ այս իրավիճակը բավականին լուրջ է, և մենք պատրաստվում ենք լրջորեն դրանով զբաղվել։ Այսքանը, հանդիպենք, շնորհակալություն։